Մանուկյանի երեկվա հայտարարությանը բազմակուսակցական հանձնաժողով ստեղծել, որը կուսումնասիրի գազի 300 միլիոն դոլար պատկը։ Ինչ կտա հանձնաժողովը, եթե իհարկե դա կհաջողվի ստեղծել, սա առաջին հարցը, և երկրորդը, քանի որ խոսեցիք ժառանգության ներսում արկախնդիրների մասին, համաձայն եք երեք կուսակցության շարքերը լքած երիտասարդների Դանիել Յոաննիսյանի հայտարարությանը, շնորհակալ եմ։ Ուրեմն, միանշանակ ողջունում եմ հանձնաժողով ստեղծելու ցանկությունը, դիմադիր խմբակցությունները, որտեղ ես դրամացին երեք չեմ իմացել, բնականաբար ավելի լավ իմացել։ Այդ նախաձեռնությունը միանշանակ ողջունելի է, խիստ կասկածում եմ, որ ազգային ժողովի մեծամասնությունը համաձայն է նմանատիպ հանձնաժողովի, բայց այս հանձնաժողովի ստեղծելու ցանկությունը ևս մեկ անգամ խոսում է այն բանի մասին, որ մեր երկրում բազմաթիվ են խնդիրները. Տակային, գազ, էլեկտրաէներգիա և այլ և այլ։ Էլեկտրաէներգիա, որը ընդհանրապես որևէ հիմնավորում չուներ բարձրացման հետ կապված։ Ուստի և այդ ուղղությամբ ես կարծում եմ խորհրդարանական ոչ իշխանական ուժերը պետք է աշխատանք տանեն, բայց նաև պետք է աշխատանք տանեն առավել ամբողջական լուծման ուղղությամբ։ Ինչ վերաբերում